Նույնիսկ հիմա ես հաճույք եմ ստանում անհոգ խաղալիս։ Բայց կան մանուկներ, ովքեր պայքարում են իրենց կյանքի համար և չեն կարող այսպես անհոգ խաղալ։ Ես միանում եմ կազմակերպությանը։ Միասին մենք կարող ենք օգնել ավելի շատ հայմանուկների։ Հայաստանում մոտ 600 000 երեխայից 7500-ը ունեն տարբեր ծանր հիվանդություններ։ 2010 թվականից ի վեր Ամերիա խումբն իր գործընկերների, հաճախորդների և աշխատակիցների հետ միասին աջակցել է ավելի քան 100 երեխաների, տրամադրելով շուրջ 300 միլիոն դրամ։